Հայաստանը հայտարարել է, որ չի մասնակցի Բիշքեկում նոյեմբերի 27-ին կայանալիք ՀԱՊԿ գագաթնաժողովին, ինչը շատ ճիշտ որոշում է եւ մենք ողջունում ենք այն։ Սա կարևոր քաղաքական ուղերձ է, բայց ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների սառեցումը ինքնանպատակ չի կարող լինել։ Այս ժամանակը Հայաստանը պարտավոր է օգտագործել այլ անվտանգային ճարտարապետություն կառուցելու համար Եվրամիության, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Հունաստանի, Կիպրոսի, Հնդկաստանի, արաբական մի շարք այլ գործընկերների հետ երկկողմ եւ բազմակողմ ձևաչափերով։ Դե յուրե անդամակցությունը ՀԱՊԿ-ին այսօր արգելափակում է շատ կարևոր ուղղություններ՝ հետախուզական տվյալների փոխանակում, պաշտպանական պլանավորում, անվտանգային համագործակցության ինստիտուցիոնալացում։ ՀԱՊԿ-ի հետ նույնիսկ սառեցված կարգավիճակը ՆԱՏՕ-ի շատ անդամ երկրների համար ռիսկ է պարունակում։ Եվրամիության անդամակցության հայտը եւ DCFTA-ի շուրջ բանակցությունների մեկնարկը Հայաստանին կհաղորդեին քաղաքական կոշտություն, ցույց տալով, որ մենք հաղթահարում ենք գորշ գոտու կարգավիճակը եւ մեր անվտանգությունը կապում ենք ժողովրդավարական աշխարհի ինստիտուտների հետ։ Եթե մենք հիմա հստակ չասենք, որ ճամբարում ենք, մեր սահմանների, մեր բանակի եւ մեր ապագայի մասին ուրիշները կկայացնեն որոշումներ։ Հայաստանն այլևս չի կարող լինել այլոց գորշ գոտին, կամ մենք կկառուցենք մեր անվտանգային մոդելը մեր ձեռքով, կամ ուրիշների մոդելներում պարզապես կկորենք։